Սեպտեմբերի 4-ից սկսվել է ուսուցիչների վերապատրաստման պարտադիր ատեստավորման գործընթացը։ Կապանի համար 2 ավագ դպրոցը ընդգրկվեց հերթական ատեստավորման ենթակա ուսուցիչների վերապատրաստման կազմակերպությունների շարքում ու հանձնառավ 164 ուսուցիչների Կապանից, Քաջարանից, Մեղրիից ու Ագարակից վերապատրաստել։ Վերապատրաստումն իրականացվում է դասավանդվող բոլոր առարկաներից, բացի երկերաժշտությունից։ Մեզ դիմաց ուսուցիչներից կազմել ենք 6 խումբ, 5 Արկախում և 1-ը Հեռավար, Հեռավարը ընդգրկում են Մեղրու Ագարակի տարածաշրջանների դպրոցների ուսուցիչները։ Անցած 2 ամիսներին ուսուցիչները կրկին ուսումնասիրել են կրթության մասին օրենքը, տեղեկատվական տեխնոլոգիաները, դասի պլանավորումը, երեխաների հոգեբանության առանձնահատկությունները։ Այժմ ավարտական փուլում են, ներկայացնում են հետազոտական աշխատանքներ հայոց լեզու և գրականություն առարկայից։ Ուսուցիչները լավ գիտեն, այս պարտադիր ատեստավորմանը հաջողությամբ չմասնակցելու դեպքում կզրկվեն կրեդիտներից, հետևաբար նաև հետագայում դասավանդելու իրավունքից։ Նախկինում վերապատրաստումները ավարտվում էին ռեֆերատների այսպես ստեղծումով, ռեֆերատներ էին գրում հիմնական ուսուցիչները, իսկ հիմա նոր չափորոշիչը և ուսուցման նոր այս բովանդակությունը անհրաժեշտ է համարում և մեր առջև խնդիր է դրված, որ ավելի շատ ուժեղացնենք, զարգացնենք ուսուցչի հետազոտահեն ունակությունները, նախագծային ուսուցումը, պրոբլեմային ուսուցումը, այսինքն սրանք նոր տեխնոլոգիաներ են, որոնք պետք է ամրագրվեն դպրոցում։ Պատճառով էլ առաջին տարին է, որ ուսուցիչները ներկայացնում են հետազոտական աշխատանք։ Վերապատրաստումը կօգնի կիրառելու նոր մեթոդներ, միայն թե մանկավարժների խոսքով դա չպետք է իրականացվի դասերին զուգահեռ։ Վերապատրաստումները շատ անհրաժեշտ են ուսուցչի գործունեության մեջ, քանզի դրանք մղում են ինքնակատարելագործման, ինքնազարգացման, բնական է յուրաքանչյուր ուսուցիչ միշտ պետք է զբաղվի ինքնակրթությամբ, բայց այս պարտադիրը նաև նրանով է նպաստում, որ ուզած չուզած մենք որոշակի նորանոր գիտելիքներ ենք ձեռք բերում և 21-րդ դարում մենք չենք կարող կարճած մնալ մեր ուհական գիտելիքներից, օր-օրի նորանոր մեթոդներ են ստեղծվում, տեղեկատվական տեխնոլոգիաներն են զարգանում և պետք է փորձել հասնել այդ բաց հետևից։ Իսկ վերապատրաստող ուսուցչի կարծիքով հիմնական թերությունը կապված է մեթոդական հարցերի հետ։ Ուսուցիչներ կան, որոնք որ իսկապես մեթոդի ուսումնասիրության նոր մեթոդներ իմանալու, իհարկե ոչ ավանդակարտ ժամանակակից մեթոդներով դասը անցկացնելու խնդիր ունեն և ինչքան հնարավոր է փորձում ենք ուսուցիչներին մեթոդներ ներկայացնել և չափելի ձևով, այսինքն ոչ թե կոնկրետ բացատրել մեթոդ, այլ ուղղակի այս դասին այս մեթոդը պետք է արվի։ Եթե արկա ուսուցումը վերականգնվի, ապա վերապատրաստվածներն իրենց ստացած փորձն ու գիտելիքները կկիրառեն արդեն գործնական պարապմունքներում։